Ժողովուրդը հերթագրում է. Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը որոշել է մասնակցել ազգային ժողովի արտահերթ ընտրություններին, իսկ ընտրատուսակը գլխավորելու է Պաշտպանության նախկին նախարար ՀՀԿ առաջին փոխնախագահ Վիգեն Սարգսյանը։ Վերջինս չի առաջադրվելու ռեյտինգային ընտրակարգով փոխարինեդական են համամասնական ընտրատուսակում ընդգրկված մյուս տեխնացուները։ Ժողովուրդ օրաթերթին մանրամասներ են հայտնի դարձել Հայաստանի Հանրապետական Կուսակցության օրերս կայացած խորհրդի նիստից։ Մասնավորապես նիստը վարել է անձամբ Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը, վերջինս այս օրերին անձամբ է զրուցել տարբեր ժամանակներում իրենց վարկանիշային կամ մեծամասնական տեխնացու հանդիսացած գործիչների հետ, առաջարկել այս անգամ էլ մասնակցել ՀՀԿ-ի կողմից, բնականաբար մի մասը նրան մերժել է, մի մասը ոչ։ Սակայն թերթի տեղեկություններով Սարգսյանն ամենևին էլ չի նեղանում առաջարկը մերժած անձանցից, միայն պայման է դրել. Եթե իրենք չեն առաջադրվում, ապա պետք է սատարեն այդ ընտրատարածքում ՀՀԿ-ից առաջադրված տեխնացուին։ Թե ինչպես են նրանք սատարելու, երբ նոր իշխանությունը քայլեր է ձեռնարկել ընտրակաշարքը ընտրություններին քրեական տարերի ներգրավումը բացառելու համար, պարզ չէ։ Հրապարակ թերթը նույնպես անդրադարձել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի նիստին։ Կիրակի օրը մոտ 4 ժամ տևած Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի նիստում Սերժ Սարգսյանը մանրամասն ծրագրային ելույթ է ունեցել, որի հիմնական թեզը ընդդիմություն դառնալու մասով հետևյալն է եղել. Իրենք կեղծ ընդդիմությունից տարբերվելու են նրանով, որ իշխանությունների ցանկացած ասացին չեն հակադրվելու։ Եթե երկրի շահի տեսանկյունից իշխանությունը քայլ է անում, միանշանակորեն պաշտպանվելու է մեր կողմից, եթե ոչ քարը քարին չի թողնվելու։ Քարը քարինը հիմնականում առնչվել է Ղարաբաղյան խնդրին, այստեղ մենք լինելու ենք անզիջում, պայքարելու ենք մինչև վերջ, շեշտել է Սերժ Սարգսյանը։ Հրապարակ թերթը գրում է. Իշխանությունը շարունակում է ուսումնասիրել իր թիմակիցների ռեյտինգը, հայտնի է, որ նման գործիքակազմի տիրապետում է ազգային անվտանգության ծառայությունը դեռ նախկին իշխանությունների շրջանից։ Պարբերաբար հարցումներ են արվում, ովքեր ինչ հեղինակություն ունեն երկրում, ինչ ռեյտինգ ունի երկրի թիվ 1 պաշտոնյան, որ կուսակցությունն է վայելում հանրության համակրանքը, ով շանս ունի անցնելու խորհրդարան և այլն։ Հրապարակի տեղեկություններով վերջերս հարցում է անցկացվել նաև գործադիր իշխանության հետ կապված կառավարության որ անդամներն ինչ հեղինակություն ունեն։ Պարզվել է առաջատարների երյակն այսպիսի տեսք ունի՝ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյան, արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյան և առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյան։ Իրավունք թերթը գրում է. Դերասան, ռեժիսոր, պրոդյուսեր Դուքենդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարկարյանի խորհրդական Գորվարդանյանը, ով մշտապես լինելով նախկին իշխանությունների թիմում առաջինը շտապեց շամպայն բացել ողջունելով Նիկոլ Փաշինյանի իշխանափոխությունը, հիմա էլ կարծես նոր հանգրվան է գտել։ Իրավունքի ունեցած տեղեկությունների համաձայն Գորվարդանյանը պատրաստվում է առաջիկա խորհրդարանական ընտրություններին իր ծառայությունները մատուցել Բարգավաճ Հայաստան Կուսակցությանը, իսկ հնարավորության դեպքում նաև համալրել ԲՀԿ падգամավորի տեխնացուների շարքերը։ Իդեպ նախընտրական քարոզարշավի Փորձ Գորվարդանյանը ևս ունի։ Նա նախորդ ազգային ժողովի ընտրություններին Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Առաքել Մովսիսյանի կողքին էր ողջ քարոզարշավի ընթացքում։ Ժամանակ թերթը գրում է. Հարկային տերորի հերթական զոհերը գիշերային ակումբների, բարերի և ռեստորանների սեփականատերերն են։ Հարկայինի աշխատակիցները խախտելով օրենքը հանկարծակի ստուգումներ են սկսել այս օբյեկտներում և հարկային օրենսդրության խախտումներ արձանագրել։ Հիմա այդ օբյեկտների տերերը սպասում են, թե ստուգումների արդյունքում իրենց ինչ ստուգանքների պիտի ենթարկեն։ Հայաստանում փոխհավաքելու ամենահուսալի ճանապարհը շարունակում է մնալ բիզնեսը ստուգանելը, որովհետև հարկերն այնքան բարձր են, որ մարդիկ չեն կարողանում աշխատել օրինական դաշտում և ստիպված են շրջանցել օրենքը։ Քանի դեռ աշխատում ես, պետք է ստուգանվես, ահա այս կարգախոսով աշխատում Հայաստանի հարկային մարմինները։ Ժամանակ թերթը գրում է. Բարգավաճ Հայաստան Կուսակցությանը մոտ կանգնած աղբյուրը տեղեկացնում է, որ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ռեյտինգային ընտրակարգով առաջադրված տեխնացուների համար տասնյակ և նույնիսկ հարյուրավոր անհատ ձեռնարկատիրություններ է գրանցում։ Նախընտրական շրջանում այդ ՍՊ-ները աշխատանքի կընդունեն կուսակցության համակիրներին, որոնք Բարգավաճ Հայաստան Կուսակցության օգտին քվեարկելու դիմաց աշխատավարձ կստանան։ Ընտրությունից անմիջապես հետո այս ԱԶ-ները բնականաբար կլուծարվեն։ Սա ընտրակաշարքը շրջանցելու օրինական տարբերակ է համարվում, քանի որ մարդը փող է ստանում ոչ թե քվեարկելու, այլ անհատ ձեռնարկատիրություն աշխատելու դիմաց, կարևոր չէ, որ նրա կատարած միակ աշխատանքը լինելու է ԲՀԿ-ի օգտին քվեարկելը։ Ժողովուրդ թերթը գրում է. Լավատեղյակ աղբյուրների ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանը վաճառքի է հանել իր ընտանիքին պատկանող Գյումրիում գործող Անուշարան հրուշակեղենի ֆաբրիկան։ Ըստ թերթին ասած տեղեկությունների, Բալասանյանը հրուշակեղենի ֆաբրիկան վաճառում է 800 000 դոլարին համարժեք դրամով։ Թե որն է բիզնեսը վաճառելու պատճառը, պարզ չէ, մանավանդ երբ հրուշակեղենի ֆաբրիկան տևական ժամանակ է գործունեություն է ծավալում։ Մինչ այդ օրաթերթը փորձեց այս լուրը ճշտել հենց Սամվել Բալասանյանի, սակայն վերջինս լսելով հարցը անմիջապես անջատեց հեռախոսը։ Ժողովուրդ թերթը գրում է.
Ազգային անվտանգության ծառայությունում արտակարգ իրավիճակների նախարարությունում չարաշահումների վերաբերյալ քրեական գործ է քննվում։ Ընդ որում չարաշահումները կատարել են երբ նախարարը այժմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն էր։ Օրաթերթի հարցին իրեն հարցաքննության հրավիրել են, թե ոչ Տոնոյանը բացասական պատասխան է տվել։ Այդ դեպքերի հետ կապված մի ամբողջ կոմպլեքս է, որով նախաքննությունը ներկայումս իրականացվում է, ես չէի ուզենա որևէ մեկնաբանություն անել դրա հետ կապված, ասել է նա։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն բացահայտումներին, ըստ Տոնոյանի թավշեղափոխությունից հետո ավելացել են բացահայտման դեպքերը։ Եթե հիմա որևէ բան կատարվել է իմ պաշտոնավարման ժամանակահատվածում եւ ունեցել է հետևանքներ, կարող ենք խոսել այդ մասին, բայց ես հիմա գիտեմ, որ պաշտպանության նախարարությունում իրականացվում են բազմաթիվ ծառայություններ ու բազմաթիվ քննություններ, ասել է նա։ Ժամանակ թերթը գրում է. Ավանդ Խանաքեր, Զեյթուն եւ Նոր քվարչական շրջաններն ընդգրկող ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողմից ռեյտինգային ընտրակարգով առաջադրվելու է Արաջ Օրուխյանը։ Նա աստեյության Տարոն Մարկարյանի հովանավորյալն է, վերջինս Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարկարյանի սալիկն է եւ հորաքրոջ փեսան։ Մարկարյանը եղել է նրա հարսանիքի քավորը։ Օրուխյանը Մարկարյանի քաղաքապետ աշխատած տարիներին եղել է ապօրինի շինարարության դեմ պայքարի վարչության պետը եւ աշխատանքից ազատվել է հոկտեմբերի 10-ին։ Ժողովուրդ թերթը գրում է. Նախորդ շաբաթ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը հայտարարություն տարածեց տեղեկացնելով, որ Հայաստանից ավելի քան 250 միլիոն դրամի ոսկի պղին ծարծատ արդյունահանվելու դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Ըստ դատախազության, այդ ամենը տեղի է ունեցել էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարության պաշտոնատար անձանց լիազորությունների չարաշահման պայմաններում, ինչի արդյունքում խախտվել են ընդերքի օգտագործման կանոնները։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի է դարձել, որ հանք հարցունաբերող ընկերությունը Bike Gold SPN է։ Այժմ այս ընկերությունը դադարեցրել է ընդերքի օգտագործումը, պատճառը բնական պահպանության և ընդերքի տեսչական մարմնից ստուգումներն են, բայց ուշագրավն ընկերության սեփականատիրոջ անունն է։ Ըստ Հայաստանի Հանրապետության պետական ռեգիստրի Bike Gold ընկերությունը 2012 թվականին հիմնադրել է ազգային ժողովի նախկին падգամավոր բնապահպանության նախկին նախարար Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամ Վարդան Այվազյանը։ Նշենք, որ Bike Gold SPN արդյունահանման իրավունք է ստացել 2012 թվականին, իսկ գործողության ժամկետը մինչև 2037 թվականն է։